Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ 5 հաճախականության վրա են ձեր ռադիո ընդունիչները, հետախույզի օրագիրն եք դուք լսում, առաջին խոսափողի մոտ հաղորդման հեղինակ Վովա Վարդանովն է, երկրորդ խոսափողի մոտ ես եմ, եւ ես ուրախ եմ, Դավիթ Խումարյանն եմ նախ, եւ ուրախ եմ, որ հնարավորություն կա հրամանատարի հետ զրուցելու, քանզի վաղուց չենք զրուցել, բարև ձեզ։ Բարի օր։ Մեր Պրոբլեմների մի մեծ մասը նրանից է, որ մենք մեր իսկ սեփական պատմությունից, նույնիսկ այն պատմությունից, որը նոր է պատմություն դարձել, դասեր չենք խաղում, ապրիլ ամիսն է, կուզեի ապրիլի պատերազմից սկսեինք։ Ի վերջո, երկու հարց կա ապրիլի պատերազմի վերաբերյալ, որին որ դեռ չկա վերջնական պատասխան։ Արդյոք դա պատերազմ էր, թե լուսահոգի կոմանդոսի այս տաղավարում ասած ռազվեդկա բոյում էր, եւ եթե դա պատերազմ էր, ով հաղթեց այդ պատերազմում։ Բնական է պատերազմ չէր, պատերազմը ոնց սկսել է 79 թվականի օգոստոսից, երբ որ թուրքերը հարձակվել են հայկական բնակավայրերի վրա Հայաստանի սահմանների մոտ, ոչ թե ասենք Արցախում կամ Կարդմանում, կամ Բաքվում կամ Սումգայիթում։ Կարաս իրան առանձին պատերազմ կոչես, այո, եթե մնացած ռազմական գործողությունները պատերազմ չես անվանում, զուտ սոցիալական անվտանգությունից ապահովումից ելնելով, որպեսզի զինծառայողները, ովքեր որ այդ մարտերին մասնակցել են, իրենք սոցիալական ապահովում ստանան ամբողջ, ասենք, ծավալով։ Միայն դրա համար։ Մնացած առումով ինքը ժողովրդին մոլորեցնելու խնդիր է լուծում։ Ժողովրդին հանգստացնել, որտեղ հանգիստ ժողովուրդը, որը որ իրեն ցեյտնոտի մեջ չի զգում, էգզիստենցիալ վտանգներ չի զգում, չի քծվում պատից պատման, հեշտ է կառավարելը։ Ու դա այդ խաբեբայությունը ժողովրդի նկատմամբ 90 թվականների մեջտեղից սկսել է, առ այսօր շարունակվում է։ Նույնիսկ այնքան ինքը երկար ժամկետ է, ասենք, այդ խաբելը, խաբեբայությունը, ինչի համար եմ ասում խաբեբայություն, որովհետև դա արվում է, որպեսզի իրանց կյանքը հեշտանա։ Եթե արվեր, ասենք, հիվանդին խաբելու տարբերակով, որ ինքը իրան լավ զգա, բան, որ մի քիչ ավելի ֆլուիդները դրական լինեն եւ օպերացիան հեշտ տանի, դա ուրիշ բան է։ Դա խաբեբայություն չի, դա խաբելա ի օգուտ, ասենք, այն մարդուն, ում խաբում ես։ Բայց դա խաբեբայություն է։ Ու այդ խաբեբայությունը այնքան երկարաժամկետ է, որ ես դեռևս 10 տարի առաջ եմ զրույց ունեցել այդ թեմայում, բան է, այդ պաշտոնյաներից մեկը ասեց, բայց ի՞նչն ենք խաբում, որ տենց այլ է։ Բայց ի՞նչ պատերազմ։ Ոնց թե ինչ պատերազմ։ Այն որ սպանում են, ասենք, ամիսը մի անգամ, դա սպանություն չի։ Այն որ կրակում են, ասենք, տարվա մեջ այս գյուղի վրա մեկ անգամ, այն մյուս գյուղի վրա երկու կամ այն մյուսի վրա ընդհանրապես չեն կրակում, դա կրակել չի, դա վնաս չի ռազմական գործողությունների արդյունքում։ Դա մաքուր, ասենք, մանիպուլյացիա է, ու այդ մանիպուլյացիային մենք ենթարկելով բթացրել ենք մեր բնազդները, որի պտուղները խաղում ենք առ այսօր։ Ու հավատացեք, իշխանությունները հաճախ չեն էլ հասկանում իրանք ինչ մեծ հանցանք են գործում, իրենք իրենց ապագայի նկատմամբ եւ ժողովրդի անվտանգության։ Մենք այս տաղավարից դուրս ընդհանուր առմամբ փորձագետները ինչ գնահատական էլ տան 16 թվականի ապրիլին տեղի ունեցած իրադարձություններին, ես ուզում եմ արձանագրենք, որ դա որևէ կերպ չի նվաստացնում այն մարդկանց գործողությունները, այն զոհվածների սխրանքը, որոնք որ տեղի ա ունեցել, նաև այն տղաների, որոնք որ 16 թվականի ապրիլից առաջ, ասենք 11, 2007, 6, 5 կամ հետո։ Այսինքն, երբ որ մենք քննարկում ենք սա պատերազմ էր թե չէ, դա չի նշանակում, որ դա ինչ-որ մի կերպ նվազեցնում ենք բոլոր այն մարդկանց, ովքեր որ գործողություններ են արել հայրենիքի պաշտպանության համար։ Հաճախ պակասացնում ենք այն մարդկանց, ոնց որ ասած, ներդրումը Հայաստանի եւ հայ ազգի պաշտպանության մեջ, որոնք որ պայմանական սնայպերական պատերազմի մեջ են տուժել կամ ասենք ներդրում են ունեցել, կամ պայմանական, ասենք, բանի
դիվերսիոն պատերազմներ։ Օրինակ այն տղեն, որ դանակով, ասենք 5 րոպե կռիվ ա տվել, բանա, որ ուղակի կադրեր չի եղել, ոնց որ այն ռուս Յակուտինը, որ էլի դանակով կռիվ ա տվել, այս տղեն էլ մի քանի րոպե կռիվ ա տվել հատուկ ջոկատայինման, այո, ու սպանել այդ հատուկ ջոկատայինի, հետնել հաղթել է, բազմաթիվ դանակով վնասվածքներ ստանալով, հիմա իր սխրագործությունը ավելի քիչ է, որովհետև ինքը 16 թվի ապրիլյանին չի մասնակցել կամ 44 օրյային կամ 44 օրյային չի մասնակցել ու այդ բանը 4 օրյա ապրիլյան 44 այդ ամեն ինչը ժողովրդին մանիպուլյացիայի համար է հաճախ օգտագործվում չեմ կարծում որ իրանք բանը այս իշխանությունները թե նախորդ այնքան բարի են սոցիալական փաթեթը իրանք համար առաջնային էր այդ զինվորականների ոչ մանիպուլյացիաներ արվում է զուտ կառավարելու բանի նպատակով։ Ես հիմա կարող եմ հեղափոխականի տպավորություն թողնել, ասենք մանավանդ Չե Գևարային բանը հավանում եմ, որպես խիզախ մարդ ու իր ֆոնի վրա ֆոտո ունեմ, ես հեղափոխական չեմ, ասենք հիմա որպես զրուցում, միգուցե ազգազատագրական պայքարի ժամանակ եմ հեղափոխական գործողությունների մասնակցել եւ հեղափոխական մտքեր ունեցել։ Ես հիմա կոնսերվատորն եմ, որովհետեւ կայունությունը համակցված ճկունության հետ մեզ թույլ կտա, որ մենք այս էգզիստենցիալ վտանգներից կարողանանք խուսափենք։ Կայունությունը նաև մտքերի մեջ, իսկ ակտիվությունը գործողությունների եւ հնարամտությունների մեջ։ Այդ ամեն ինչը պետք է անել էլի։ Աշխատացնել է պետք։ Հրամանատար հաջորդ տրամաբանական հարցն է առաջանում, եթե ապրիլի գործողությունները չավարտվեին այնպես ինչպես իրանք ավարտվեցին խոսքը գնում է չարչրկված 800 հեկտարի մասին վարազաթմբի լելեթեփե կոչվող բարձրունքի մասին արդյոք 20 թվականին մենք կունենայինք այն պատկերը որը որ մենք ունեցանք այսինքն կա պատճառահետևանքային կապ հետագա թուրքերի հետագա գործողությունների մեջ միանշանակ կա ասեմ ավելին Եթե 16 թվականին իրանք լալալայք են վարազա բլուրը կամ թուրքերը ասում են լելեթեփե եթե չվերցնեին դա եւ Թալիշ գյուղից վերև եւ աջ գտնված դիրքերը եթե չվերցնեին 16 թվականի ապրիլին իրանք կփորձեին դա վերցնեին միգուցե 16 թվականի սեպտեմբերին կամ 17 թվականի մայիսին որովհետև այդ պլացդարները, այդ ոտատեղերը տրամպլինի համար սպորտային ձևեր կա, չէ, ասենք որտեղ որ մարդիկ վազելով գալիս են ու ասենց մի բան տրամպլինին ոտով խփում են, իրանց մեծ էներգիա դրանից առաջանում եւ կարողանում են բարձր ցածկեն եւ այլն։ Այդ տրամպլինը չլինելու դեպքում ինքը շատ ավելի լուրջ վարժա սարքերով պետք է պարապեր, մեծ էներգիաներ ծախսեր, ավելի շատ քան ծախսեր, ինքը հսկայական ռեսուրսներ է դեպ ծախսել, որ իր ոչ թե ամբողջ բանակ, այլ որոշ ստորաբաժանումներ բերի են մակարդակի, որ կարողանա գրոհային գործողությունների մասնակցել։ Հիմա մեկ շատ են կուրցնում թուրքական զինված ուժերը, ոչ թերա գնահատել է պետք, ոչ գերա գնահատել է պետք, իր ռազմական ներուժը ոնց որ ասած բանով կառուցվում է եվրոպական ասպետական զորքի գրոհի սկզբունքով գագաթին հատուկ բաները դա այնպես չի որ միջնադարում ասպետներն են հորինել դեռևս ասենք հին աշխարհում հույների մոտ էլ կա նման տակտիկա ասենք ֆրոնտինը ասենք բանը ռոմեացի դրա մասին գրել է պարսկական զորքն նման տակտիկա օգտագործել ամենաուժեղներին եւ գրագետներին ասենք դնում են գագաթի վրա եւ լավ հանդերձավորած զրահով զենքով եւ այլն աշխատավարձով այո իրանց ոնց որ ասած բանա ճեղքող ուժ են դարձնում երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ գերմանական ռազմական մեքենան այն հաջողությունները որ գրանցել է նմանատիպ օպերացիաների ոչ թե տակտիկական գործողությունների այլ մասշտաբները ավելի մեծ էր
օպերացիաների, ասենք գեներալ Կրյուգե կարծեմ եկել բանի Գուդերյանի, ասենք տանկային խմբերի հարված միշտ դետում էր ոնց ամենավարժված, ամենահանդերձավորված տանկային խմբերը եթում էին անմիջապես իրանց պոչից sense բռնած քայլելով եթում էին մեխանիզացված ստորաբաժանումները, որը մի քիչ պակաս էին կամ մի քիչ ավել էին պարապած քան սովորական հետևակայինները եւ հրետանին հակառակ դեպքում այդ հաջողությունները ոչ Ֆրանսիայում, ոչ Ռուսաստանում, Բելարուսում, Ուկրաինայում, այդ սկզբնական փուլում գերմանացիք չէին արձանագրի, չէին կարողանա։ Իրանք մաքսիմում կարողանալու էին, ասենք, փոքր երկրների հարցերը լուծել, ոնց որ լուծեցին Սերբիայի հարցը, Հունաստանի հարցը, ուրիշ ձև իրանց մոտ ուղղակի չէր կարա ստացվեր, որովհետև առաջի համաշխարհային պատերազմի փորձը բերել էր դրան, որ թե արևմուտքում, թե արևելքում Եվրոպայի մեծ, ասենք, փորձ էին ձեռք բերել եւ գիտելիքներ համապատասխան կառուցել էին իրանց զինված ուժերը, ոնց առաջնագիծը չճեղքվի հակառակորդի կողմից։ Բայց այդտենց հատուկ վարժեցրած, հատուկ բրոնեժիլետներով, պայմանական տանկերով, այն վաղ չէին սպասում։ Հիմա թուրքերը նույն ձևով են անում, իրանք գոնե 20 թվականին այդպես են արել, դեմից գալիս էին լեռնային հրաձիգները, ոչ թե առաջի գրոհը, որը որ հրետանու հետ զուգահեռ էր եթում, հրետանու հարվածի հետ, իրանք ավելի շատ ուղարկում էին մոբիկներին քիչ թե շատ կոտորում էր հետ էին քաշվում, իսկ շրջանցող ֆլանգային շրջանցող ստորաբաժանումները դա լեռնային հրաձիգներն էին, դա կոմանդոսներն էին, դեսանտնիկները եւ այլն։ Կարճ ասած թուրքը բավականին գրագետ կռվել է սովորել, ինչը չի կարելի ասել մեր մասին։ Եթե մեր գրագիտությունը ինչ որտեղ կավենում կամ շտոկձե կագդայում էթանք սենց զինվորականներով հաղթող դուրս գանք, դա մենակ թեորիան է, պրակտիկը, որը որ ոչ պատերազմական գործողությունների դեպքում մենակ զորավարժություններով, ակտիվ զորավարժություններով եւ դասընթացներով հնարավոր է փակել, մեր մոտ դե գիտենք։ Միշտ զորավարժությունների հարցում մենք քանակականով եւ որակականով թե քանակականը թե մարդկանց մասնակիցների թե քանի անգամ ա եղել միշտ զիջել ենք թուրքերին, փող ենք տնտեսել։ Փողը շատ կարեւոր է, չէ՞։ Ասֆալտ փռել կա, բան կա, քյաբաբ խորոված բան։ Հասկանալի է, էլի։ Ես լրիվ հասկանում եմ։ Զորավարժությունների մասին խոսեցիք, տեղեկատվություն տարածվեց, որ Գերմանիայից Հայաստան Ամերիկայի բանակը զինտեխնիկա է փոխանակելու, հետո ասվեց, որ դա լինելու է զորավարժությունների պատրվակով եւ զորավարժությունների համար։ Հետո ասվեց, որ այդ զորավարժություններից մի անգամ եղել է անցած տարի ու կարծես թե ամեն տարի պիտի տեղի ունենա։ Ոնց որ թե դրանից առաջ էլ է եղել, ուղղակի զրահատեխնիկան պայմանական ասած աննախադեպ, այն վաղ 4 հատ ավտո էր գալի, հիմա 6 հատ ավտո է գալու։ Աննախադեպ, սիրում ենք չէ՞ այդ բառը։ Դե շատ լավ բառ է, շատ աննախադեպ բառ է, աննախադեպ։ Սովորական զորախաղեր է լինելու, քանի որ մենք չունենք պայմանագիր, ասենք այդ երկրի հետ, որ իր զորքերը ստեղ գտնվեն, զորախաղերից հետո իրենք պիտի այդ զրահատեխնիկայով ստեղից հեռանան։ Տարբերակ չկա զրահատեխնիկան թողելու, ոնց է կարծում։ Կարան, ասենք, իշխանությունները ձև տան, որ վրոձի բանձիտական խմբավորում ա ձևավորվել Կոտայքի սարերում, իրանք հարձակվում, այդ բանը խլում են, հասկացա, փիսերը կգողանան այդ տեխնիկան, տենց կմնա, քարանձավներում պահում են ու հետո հետքերը չի գտնում, կարելի է, ինչ է եղել։ Ոնց Ամերիկան, ասենք, հսկայական զենքի եւ տեխնիկայի քանակ թողեց Աֆղանստանում, տպավորություն ունենա, որ բրախե փախել է։ Հա, բայց բրախը փախել է, էլի ասենք։ Հա, բրախել փախել է, բայց փաստորեն անդե տեխնիկան կա, ու երբ պետք լինի, ով գիտի, ասենք, կարող է հենց Իրանի հետ հարցում
համապատասխան զորքեր կան, այդ տեխնիկան տալիբները իրանց տան, TO1-ին, TO2 արած, յուղը փոխած, ֆիլտրը փոխած, բան տան, ասեն, խնդրեմ, էս է դες Պարսկաստանը, իրանք համարյա քաֆիր են, որովհետև շիա են, իսկ մենք սուննի տալիբներ ենք։ Ով գիտի։ Տենց սցենար տեսնում եք։ Դե բանա, ոչ մի բան բացառել չի կարող։ Իրականում ես այդ օրինակը չէի ուզենա քննարկեինք։ 20 թվականի պատերազմից առաջ Թուրքիան Ադրբեջանը մեծ զորավարժություններ արեց եւ այդ անիցիալ բայրակթարները այդ ժամանակ հայտնվեցին Ադրբեջանում ու հետո դուրս չեկան։ Այսինքն խոսքը գնում է հուլիսյան մարտերից հետո, հուլիսյան մարտերի ընթացքում եկան այդ բայրակթարները ու մինչև սեպտեմբեր մնացին այդտեղ։ Անիցիալ ինչ առումով։ Գա Սելջուկ բայրակթարի ստեղծողն է անիցիալ։ Անիծվի ստեղծողը։ Դե սարքը անիծել է անիմաստը, մարդուն անիծել ինքնաստեղծել, ինքը կրկն օրինակել է, ասենք կամ կապիտուլյացիա վերցրել մի քանի բաներից, ստացել է հրեական, ամերիկյան, ասենք, դե մի քիչ Raptor-ից ավեկալել, մի քիչ եսիմ ինչից ավեկալել, բան ու ստացել է որոշակի մի բան, ունես չէ, որ թույն, ասենք, ինժեներական միտք աշխատեն։ Բայրակտարը, եթե հիշատակեցիր, երևի արժե ասել, որ այդ ворթը մեր գլխից հանելա պետք է որ բայրակտարը սարսափելի մեծ վնասներ ա տվել։ Նամանավանդ, որ ռուս-ուկրաինական պատերազմում Ուկրաինան առավ այդ բայրակթարները ու մենք ինչ որ չլսեցինք, որ բայրակթարը հրաշքներ գործեց։ Ինչ քանակուց, հա։ Հա, գործարաններ էին ուզում սարքեին, բան էին ուզում անել։ Բան, այս մերցերը, բանը Բաքվի հանրապետության ասկերները 10 անգամ երևի ավելի պակաս ունեին այդ բայրակթարներից։ Էդի ворթի պես ռոպագանդիստական խոդեր մցին մեր գլխի մեջ, տարբեր ռակուրսներից նկարում էին նույն խոցումը, հաճախ սպայկը կամ, չգիտեմ, ֆագոտը կամ եսի ինչը գործողություններ անում ասում էին բայրակթար, որովհետև վերևից կամերա էր նկարում, սենց կվադրատիկ ու կարում էին ներկայացնեին բանա, որ դա բանա, բայրակտար։ Ֆիքսենք, որ Ուկրաինայում որևէ լուրջ առաջադրանք չկարողացավ կատարել բայրակտարը։ Ֆիքսենք, որ ասենք մեր օգնությամբ, իդեպ թուրքերը մեզ փող են պարտքում։ Իրանք լավ ռեկլամի կամպանիա արեցին, ֆայլեցին, ասենք, հարիվ խախոլներին, բրթին վրեքները, կարելի ասել ռազմական եթե չէ դժվար կիրառելի սարքավորումներ, հեշտ խոցելի սարքավորումներ։ Բայց կարային այդ ձելքից գոնե ռեկլամի կամպանիայի համար, որ մենք ակտիվ մասնակցել ենք, չէ, ամբողջ հանրապետությունով եւ Սփյուռքով, բանա բայրակտար, դա ազդել է, ճիշտ է 8 միլիոն ենք, բայց ասենք 8 միլիարդի վրա մի քիչ ազդեցություն ունեցել ենք, էլի, եւ ռեկլամայի համար պահիձի պետք է մի քիչ փող տային, էլի։ Հա, բայց կգցեն, մեզ տեղել կգցեն, Ադրբեջանը անդադար մեզ պատմում է, որ մենք իրանց վրա կրակում ենք։ Մենք կարծես թե չենք կրակում։ Կարծես թե չենք կրակում։ Իսկ իրանք ոնց որ կրակում են, մեր կողմն էլ ասում է կրակում են, բայց մեր կողմ չեն կրակում, անհասկանալի է որ կողմ են կրակում։ Ինչի համար, որ չլինի ապացույցներ, նայեք, բանա դիտորդները կան, չէ։ Հա։ Իրանք բանա ոչ ոնց հասկացանք գոնե 23 թվականին չնայած 21-ին էր արդեն պարզ, 22-ին էր պարզ, բայց 23-ին հստակ հասկացանք, որ ռուսը գտնվելով հարավային Կովկասում զսպաշապիկ չի։ Հիշում ենք, չէ՞, զսպաշապիկը ինչ է, ասես ձեռները բանեսանում, հետևից կապում ես, մարդ ոչ մի բան չի կարող անել։ Չէ, բայց ինքը զսպաշապիկի թևերից մեկն է։ Մի ուրիշն էլ, ասենք, եվրոպական դիտորդներն են։ Մի ուրիշն էլ ոչ թե ռուսական զորքերն են, այլ ռուսական սահմանապահներն են։ Մի ուրիշն էլ կարող է, ասենք, բանա, Պարսկաստանի հետ գաղտնի պայմանագիրը։ Մի ուրիշն էլ, չգիտեմ, Հունաստանի հետ, ասենք, ինչ որ հուշագիր եւ բաների մասին, դիտորդների մասին որ խոսում ենք, շատ հետաքրքիր է, օրինակ հայտարարություններ են, չի անում Ադրբեջանի ՊՆ-ն հայտարարություն տալի, Հայաստանի ՊՆ-ն հայտարարություն տալի։ Իրանք ոնց որ տենց տեղ դրա համար են, չէ՞, որ ասեն ինչա կատարվում, չէ՞։ Ախր ով ասաց, որ թուրքը դեբիլ է։ Մեր դեբիլներն են ասում, որ ասենք թուրքը դեբիլ է։ Ոչ մեկ ասենք, ով որ դեբիլ չի, չի ասում, որ թուրքը դեբիլ է։ Թուրքը կրակում է այն վաղ, երբ որ իրանք չկան։ Չէ, գալիս են վիվիշկա, բայց ինքը պետք է ֆիքսի, ինքը պետք է ֆիքսի։ Ինքը գալիս է ու ֆիքսելու բան չկա։ Որտեվ թուրքը կրակում է Պադավլիայիշի կրակ, ոչ թե խոցող, այլ ճնշող կրակ է անում, դիրքերի վրա, բնակավայրերի վրա գրեթե չի անում։ Ֆիքսելու ինչ է ֆիքսես։ Ֆիքսելու բան չկա։
Խոսքը խոսքի դիմաց է այդում։ Չէ, բայց այս դեպքում ոչ թե մեր խոսքը եւ Ադրբեջանի խոսքը, չգիտեմ, ինչ մոնիտորինգի տեխնիկական հզորություններ, հնարավորություններ, որ ինքը ֆիքսի վերջով կրակեց։ Հերադիտակ դրոշակ, որ իրան հերվիս նկատեն չկրակեն։ Իրան չկրակեն, հա։ Սա ուրիշ գործիք չունեն այս մարդիկ։ Հա, մեկի քարտեզների վրա, որ ժամին որ կետում են եղել։ Գոնե Գորիսի հյուրանոցներից մեկում ես տեսել եմ ոնց են իրանք աշխատում, հա, շատ կարևոր գործ են անում։ Քիչ թե շատ մի զսպաշապիկի թեվել է դա կամ պարան ինչ որ տենց process կա։ Այո, այդ բանը ես ասենք շատ եմ զարմանում, երբ որ խոսք ա գնում դրա մասին, որ հեռացնենք թե ռուսամետները ասում են հեռացնենք դիտորդներին եվրոպական, արևմտամետները ասում են ռուսներին բան անեն։ Այդ ոնց որ բանա, այս պահին, չգիտեմ, նավի կեսը կդրես, գցես այնյան, որտեվ այս կեսը բանն է, էլի, ժանգոտ անես, լավը չի։ Այս երևի երկուսն էլ պետք են, չէ՞։ Հələ որ, հա։ Քանի ազգ բանակ չես կառուցել, քանի քո երկիրը համապարփակ պաշտպանական եւ անվտանգության համակարգով, ասենք, ամբողջությամբ իր բոլոր քաղաքացիներին տարածքը եւ արդյունաբերության եւ հողային եւ բոլոր հնարավորությունները չի ընդգրկել։ Ցանկացած ստեղ ուժ քեզ կարա պիտանի լինի, որովհետեւ ինչքան էլ մեծամեծ խոսանք 20 թվականին հսկայական զենքի եւ սպառազինության կորուստներ են ունեցել, Թուրքը ունեցել է նույն կորուստներից մի քիչ մեր վրա կրակելով, իսկ մենք տվել ենք իրանց։ Կամ խոցվել է 23 թիվն է նույն բանը տեղի ունեցել, փաստորեն 20 թվականին արդեն դիսբալանս կար։ Դեմոգրաֆիան չասեմ, փողը չասեմ, այլ զենքի ասենք եւ զինվորականների ասենք դիսբալանս կար։ 21, 22, 23 թիվը դիսբալանսը ավելի խորացել է։ Հիմա արդեն բազմաթիվ տեղերում ասել եմ, էլի, Ցեզարը, հա, լավ սարքա։ Իրոք շատ լավն է։ Իրանից լավը կա, այո, որտեվ Ցեզարը մի քիչ ավելի հին մոդել է։ Ու բանա, այս ժամանակակից մոդելները, որը որ ոչ ֆրանսիացին, բայց տեխնիկապես շատ իրան չզիջող երկրները, որ արտադրում են, այդ թնդանոթները, ասենք, հավասարազոր գործ են անում։ Հիմա Թուրքը ուներ 40 դանը, որից ոչ մեկը չես կարացել խոցես 20 թվականին։ Բանա թուրքերը 40 դանա, մենք դրա դիմաց 36 հատ Ցեզար։ Հիմա թուրքերը կոնտրակտ են կնքել բանի հետ, դանը արտադրողի հետ, դանը արտադրողն է սլովակական մի ուրիշ արտադրողի հետ համակցվելով դատա անունով թնդանոթ այլի նույն կարգի անում, մի քիչ ավելի ժամանակակից, էկիպաժը կարծեմ 1 հոգով ավելի պակաս, փաստորեն Ցեզարից արդեն ավելի լավը 70 հատ, իսկ 40, 70, 110 եւ 36, 3 անգամ արդեն այդ զենքի տեսակում ինքը մեզ անից առավել է ստացվում։ Դու միակ բանը, որ կարաս հակակշիռ դնես այս բանի մեջ, երբ որ ինձ ասում են, բայց բանը սպառազինության մրցավազքը բան մենք չենք ձգի, իհարկե չենք ձգի։ Իհարկե չենք ձգի, նավթադոլարները, այս կողմից ասենք բանը սեփական շահերը, որը որ համընկնում է իր բանը Բաքվի հանրապետության հետ Անկարայի հանրապետությունը, մաքսիմալ աջակցություն, Անգլիան, որը որ ուզում ասենք այս կողմը Ռուսաստանը կդրի ու իրանցով է ուզում էտի անի Ռուսաստանը հեռացնի հարավային Կովկասից, բանը ռուսը, որը որ ուզում է ստեղից անգլիացիներին ու ամերիկացիներին հեռացնի ու իրանցով է ուզում դա անի, հասկանում եք, ամեն դեպքում մենք ստացվում ենք տանձիկ, որին սաղին ծեծելը շատ հարմար է։ Քո միակ ելքը դարձնես մաքսիմալ կենսունա քո բնակչությունը, տարածքտել մաքսիմալ անմատչելի։ Ուրիշ բան չկա անելու։ Ունես հեռար թնդանոթ, ցավդ է տանեմ, շատ լավ։ Հաշվի առնելով, որ դու ներսի, ասենք, բանի մեջ ես, պերիմետրի մեջ ես աշխատելու, քո 36-ին 110-ի հետ կարա քյալատա։ Որտեվ դու քիչ կիլոմետրաժ պետք է տաս, որպեսզի ինչ-որ նոր բան խոցես։ Ինքը շատ պետք է տա։ Դուք դու ինչ-որտեղ առավելություններ ունես։ Այդ առավելությունները ինքը ծածկում է 3 անգամ ավել ունենալով, դու նիչա ես, այսպես ասած, երևանցու լեզվով, բարբարով, սլենգով։
Մնացած զենքի տեսակները նույն ձևով, բայց որպեսի ինքը ոտ չդնի, չգա այդ թնդանոթը, ասես մեր թշիկներին խփելով ասի գուտ Վալդեմար ու այդ թնդանոթը վեկալի բարձի ասենք քշի տանի, պետք է դեմը առնես ցամաքային զորքերով, հետևակով, որպեսի հետևակը չզովի, հետո ստիպված չլինի հետ նահանջել, չպարապած լինելով հետ նահանջը փախուստի չվերածվի եւ թնդանոթը չընկնի Թուրքի ձորը, դու պետք է լավ ինժեներական կառույցներ ունենաս։ Պաշտպանության նախարարության պատվերով կատարվում են, ասենք, ինժեներական աշխատանքներ բետոնային, որոնք բավականին լավ, հզոր կառույցներ են անում։ Այո, բավարար են, ոչ։ Երբ որ իրանք մենակ են, իրանք եղբայրական գերեզման են։ Երբ որ իրանք կոմպլեքսի մեջ են, իրանք նորմալ բետոնային կառույց են, հողով մանավանդ որ բաշար են ծածկեն, այսպես բան է ստացվում։ Մեր գմբեթից ասենք շատ ավելի հզոր, ճիշտ է, շատ ավելի խոցելի, որտեվ ինքը մեծ է որպես թիրախ։ Գմբեթ փոճուր է, իրան խոցելը ընդհանրապես բարդ է, գրեթե անհնար։ Ինքը բանա կողքին կպնելով է գմբեթը ավելի շուտ քանդվելու, քան գմբեթին կպնելու։ Իսկ հենց իրան կպնելը մեկից մեկը։ Բայց ամենայն դեպս ինքը շատ հզոր զենքի տեսակներ է ունենում։ Գմբեթից մաքսիմում կրակելու են, ասենք, ոմայի դրած գմբեթը նախատեսված է գնդացիր մաքսիմում։ Այստեղ ինչ ասես կարաս անել։ Դե այդ գմբեթի հետ կապած խոսակցությունները շատ ենք խոսել, շատ ենք լսել։ Ինչի է իմ կարծիքով, հա, հերթական խնդիրն ինչն է գմբեթի։ Քանի որ հայ ժողովուրդը վունդեր բան է, վունդեր վաֆե է փնտրում, միջուկային զենք։ Չէ, ինքը միշտ ինչ որ մի բան է փնտրում, որը պետք է բոլոր հարցերը լուծի։ Հիմա երբ որ դու իրան ասում ես գմբեթ, իրան թվում է, որ սա այն է, որը որ պետք է լուծի, հենց ինքը հասկանում է, որ դա այն չի։ Ինքը դեպի մենակ մեր ժողովուրդը խորը մանթոյ է անգնում, էլի, որ ոնց, բայց մենք ասինք գմբեթը դրել ենք բան։ Դա մենակ մեր ժողովուրդն չի, ասենք, բնորոշ, հենա գերմանացին էլ էր, մեծն գերմանացին Եվրոպան կզծրած, ասենք, Եվրոպայի տեր դարձած, ինքն էլ էր այդ զենքը ստեղծում, մինչև, ասենք, Ռուսաստանի վրա հարձակվելը եւ մինչև վերջի օրերը, ասենք, այդ զենքով հələ փորձում էր աշխատել։ Դա շատ-շատերին է բնորոշ, բայց գերմանացին ի տարբերություն մեզ, այդ Wunderwaffe անելուց իր տանկիստներին, ասենք, մի քանի ամիս պարապացնում նոր էր տանում առաջնագից։ 44 թվականի երկրորդ կեսից սկսեց պակասացնել վարժանքների ժամերը, որտեղ վառելիքը բանա շատ դժվարացավ, Ռումինիան կորցրեց, հեսա Հունգարիայի վերջի մի երկու հատ նավթահորն էլ կփորձանի, արհեստական բենզինի, մետանոլի, ասենք, բանը գործարաններն էլ կեսա, ասենք, անգլիացիք ու ամերիկացիք ռմբակոծելով ոչնչացրել էին, ժամերը պակասացրել էին, ավելի շատ թեորիա ժամեր էին անցնում եւ կորուստներ սկսեցին ունենալ մեծ տանկային զորքերը սկսեց իր խնդիրը չլուծել, բայց երբ որ ժամանակին համապատասխան քանակի ժամ տանկիստը կոմանդոսը կամ լեռնային հրաձիգը կամ գմբեթում նստած տղեն նախորոք պատրաստվում է երկար ժամանակ է դրան տրամադրում երկար պարտադիր չի, էլի ասենք 10 տարի, ու պարտադիր չի անընդհատ 5 ամիս առավոտից իրիգում, չէ, երկար, որպեսզի ասենք ավելի խորը մտնի եւ դառնա իր մարմնի պահելաձևի ու շարժուձևի անբաժան մասը, ինստինկտների մակարդակի վրա ինքը պետք է մի քիչ երկար լինի, բայց ասենք կարա լինի շաբաթը 2 անգամ 2 ժամով կամ շաբաթը 3 անգամ 2 ժամով եւ արդյունքում դու կունենաս վարժված պարապած զինվոր, որ համ պաշտպանվում է, չվախենալով, որովհետև վերևը ծածկած է ու իրան խոցելը այդքան հեշտ չի, անհրաժեշտության դեպքում կարա մանևրի ակտիվ պաշտպանության անցնի, ասենք, հակագրոհերի անցնի, պետք եղած վաղտ կարա հետ նահանջ անի կազմակերպված եւ նախորոք պատրաստված կամ պետության, եթե բյուջեի փողերը երիքի կամ փողերը չի երիքում հասարակության կողմից նախապատրաստված էշելոնացված, ասենք, մյուս գիծը, չասեմ, երկրորդ, երրորդ, չորրորդ, մյուս գիծը, անհրաժեշտ մյուս գիծը, որը նախորոք է պատրաստված։ Եվ դու
կարող ես հակառակորդին մաշացնել, ուզում ես սպեցնազելնի, ուզում ես ասենց սա Սիլվեստր Ստալոնեի, ասենք Ռեմբո 1-ից մինչև Ռեմբո 20 ելնեն, ասենք բոլոր կինոյի հերոսները։ Սաղինքը կանգնացնես։ Հրամանատար 30 րոպեին ենք մոտենում մեր զրույցի, ժամանակը ավարտվում է ցավոք սրտի։ Ռադիոլսողներին ուզում եմ ասեմ, որ հետախույզի օրագիրը, որ սկսել է ավելի ուշ եթեր հեռարձակվել, դա գործարար Ալիքի լրատվական ռադիոյի մեղքը չի, դա հեղինակի զբաղվածության խնդիրն է։ Զբաղվածությունն է ու իմ մեղքն է, ես ընդունում եմ դա, որ մեղքը, ոչ թե ասենք ուղղակի զբաղվածությունն է, որովհետև շատ հաճախ բանա հոգնած եմ այն աստիճանի լինում մյուս լրատվական միջոցներին ինտերվյու բան տալիս եմ արդեն այն ժամանակը որ կարամ տրամադրեմ լրատվական ռադիոյի արդեն հոգնած եմ լինում։ Դե տենց հարազատները երկրորդ պլան են մղվում, ոչինչ։ Բայց 2 րոպե էլ խոսենք։ Ես նկատեցի համացանցում ձեր ավակ որդու Վաղինակի հետ հաղորդում եք սկսել, ոդքասթ եք սկսել Վարդանով հայր եւ որդի Վարդանովները։ Ինչի կապակցությամբ շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Փնտրեք այդ ոդքասթն էլ նայեք։ Ես մի քանի թողարկում նայել եմ, ինձ շատ դուր ա եկել։ Սա Վաղինակի նորամուտներ, դա Վաղինակի նորամուտներ կարծես։ Մեր զրույցն էլ հաշվի ոդքասթ է ու ինքը երկար պրոցես է, ասենք լրատվական ռադիոյում 12 թվականից եմ ես 13 տարի է մենք շփվում ենք բարբերաբար 13 տարի է ու երբ որ մենակ չեմ մտնում հենց ոդքասթի բանը տեսնեմ բանը պրոստը այդ վաղ հələ չգիտեի կամ գոնե ես չգիտեի ոդքասթ անոնա որ հաճախ կիրառեի ինչի համար է ասենք դա արվում դեպքում ռազմական եւ ռազմահայրենասիրական կիրառելի եւ այլն ասենց ինքը այդ տիպի լրատվամիջոց դառավ դեպքը եւ մասնագիտացավ Դուս ինքը այնտեղ ավելի օրգանիկ է նմանատիպ զրույցները շատ լավն է ես ոչ թե ասում եմ ստեղ չեմ գալի, չէ դրա մասին։ Ես էլ չեմ կապում այդ երկու իրադարձություններին։ Բայց ինքը պիտի նման բան լիներ, որովհետև բանը գալիս էին հյուրեր, ասենք Աթալյաններ հաղորդում վարում, Աթալյանի մոտ հյուրեր էին գալու, հիմա ասենք ինքը չի ուզում էլ վարի ու ուրիշ տեղ աշխատում, որովհետև մեկ հյուր եկավ, մյուս եկավ ու չի ստացվում սիստեմա։ Սիստեմայի պես մի բան է պետք անել եւ այդ սիստեման հնարավոր է երկու մշտական հաղորդավար ունենալով ես էդի իմիջայլոց ասենք ինձ քրքրած ոդքասթներից մեկի ժամանակ երբ որ երկու հոգի ասենք բանա դահիճների սիստեմանով հետևողականությամբ ինձ ասում էին ասա որ էս մարդը սենց ասա որ սենց է ու 40-ով ես իրականում այդ խոսակցությունը ինչի համար բացեցի որ մեր այս հաղորդման ավարտին սիրելի ռադիո լսողին մաքսիմալ աշխատելու ենք եւ ռադիո դիտողին ասեմ որ բացի նրանից որ համացանցում փնտրեք հետախույզի օրագիրը այլ նաեւ փնտրեք հայր եւ որդի Վարդանովների ոդքասթը, որտեղ այստեղ մենք նաեւ ժամանակ առ ժամանակ խոսում ենք հասարակական քաղաքական իրադարձություններից, ինչքան ես եմ հասկացել, ձեր եւ Վաղինակի ոդքասթը առավել ռազմական թեմաներին են վերաբերվում։ Ռազմաքաղաքական, եթե ինչ-որ բաներ կա, շատ չնչին, շատ ուղղակի կապված, ասենք, ինչ-որ օպերացիաների բաների հետ։ Այո, ավելի շատ ինքը ռազմական թեմաներ են, հենց որ հետևեք դետքին, հետևեք լրատվական ռադիոյին, հետևեք գործարար Ալիքին, սա հետախույզի օրագիրներ Դավիթ Խումարյանն էր ձեզ համար վարում, հեղինակը ինչպես միշտ Վովա Վարդանովն էր, կհանդիպենք։ Տեսություն։